Հայաստանը 5-րդ շարասյան գործնեության պատճառով է պարտվել 44-օրյա պատերազմում 3 հրավիրված մամուլի ասուլիս ընդացքում, այսպիսի հայտարություն արեց Նիկոլ Փաշինյանը։ Այս շարասյունը փորձեր է անում տապալել Հայաստանի առաջընթացները գրեթե բոլոր ոլորտներում, պնդեց վարչապետը։ Մենք պատերազմը պարտվել ենք այն պատճառով, որովհետև մեր բանակում գործել է 5-րդ շարասյուն։ Եվ կարծում եմ, սա իմ համոզմունքն է մի շարք փաստերի վերլուծության արդյունքում։ Այսօր արդեն Փաշինյանի թիմակիցներից պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մասնավորեցրեց ոլորտները, թե որտեղ է գործում ըստ ԿՊ-ի Հայաստանի խնդիրների մեղավոր 5-րդ շարասյունը։ Օրինակ 3 հայտարություններ եմ ես կարդում, որ հակառակորդի ռազմական տեխնիկան Տավուշում, չգիտեմ որտեղ, տարբեր տեղեր։ Որն է սրան նպատակը, ես ուզում հասկանամ, եթե դա չի ուղղորդվում այլ երկրից, ընդ որում կապ չունի որ երկրից, ընդ որում կապ չունի 5-րդ շարասյունը կամ դրան աջակցողները, ինչ պաշտոն են զբաղեցնում, ընդդիմադիր են, թե ընդդիմադիր չեն, սովորական քաղաքացիներ են, գուցե լրագրող են, ես չգիտեմ։ Պարագլուխների անուններ Պապիկյանը չտվեց, բայց սենսացիոն հայտարարություն արեց։ Հայաստանի ռազմական գերատեսչության ղեկավարը դրսի ուժերին մեղադրում է բանակը խարխլելու համար։ Ներսից փուլացնելը չի նշանակում, որ ուղղորդումը միայն ներսից է։ Ոչ, խոսքը վերաբերում է դրսի դրդմամբ ներքին խարդավանքներին։ Փաշինյանին և մյուս ԿՊ-ականներին որտեղից այս տեղեկությունները, հետաքրքրվեցինք, պաշտոնը 3 տարի առաջ ստանձնելուց հետո այսօր առաջին անգամ խորհրդարան ժամանած ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանից։ Զեկույց կա, որ Հայաստանի բոլոր պետական կառույցներում կան ռուսական գործակալներ, այս մասով ինչ կասեք։ Գործակալներ։ Ռուսական։ Ո՞վ ասում։ Մոսկվայում ո՞վ ասում։ Հատուկ ծառայության ղեկավարը հերացավ 5-րդ շարասյան ու գործակալական ցանցերի մասին հարցերն անպատասխան թողնելով։ Նա արձագանքեց միայն վերադասի վարչապետի ԱԱՑ-ն գործակալներից մաքրելու անհրաժեշտությանն առնչվող հարցին։ Դե գիտեք, այդ հետո պիտի պարզվեր, որ ԱԱՑ-ում էլ մաքրումների կարիք կար։ Գիտեք, 4.5 ժամ առիթ եք ունեցել լսել Հայաստանի Հանրապետության վարչապետին, այո, իհարկե մաքուր է։ 5-րդ շարասյան մասին իշխանականների հայտարարություններն անհանգստացնում են ընդդիմությանը, նրանք առաջարկում են այդ մասին քիչ խոսել։ Լրահոսը, որ կարդում ենք բանակին վերաբերող, կամ մարտական գործողությունների ժամանակ զոհերի մասին է, կամ ոչ մարտական գործողությունների ժամանակ զոհվածների մասին, կամ էլ նրա մասին, որ առանձին բազմաթիվ դեպքեր կան դավաճանության։ Ու երեկ էլ պարզում եմ, որ 44-օրյա պատերազմը պարտվել է Հայաստանի Հանրապետությունը, որովհետև ոչ թե զենք չենք ունեցել, ոչ թե ռազմական ներուժ չենք ունեցել կամ մարդկային ռեսուրսի խնդիր ենք ունեցել, այլ որովհետև բոլորը 5-րդ շարասյան ներկայացուցիչներ են եղել։ Սա, երբ խոսում եք բանակում բարոյահոգեբանական մթնոլորտի մասին, չեք կարծում, որ սա ամենաշատն է վնասում հենց բանակում մթնոլորտի կայուն պահպանման մասին։ Ովքեր ծառայում են մեր պետականության կենսունակությունը թուլացնելուն, 5-րդ շարասյուն նրանց համար մեղմա, դա ավելի շատ նման է դավաճանության։ Այս մտահոգությունների ֆոնին ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը հիշեցնում է. Հայաստանի 140 քառակուսի կիլոմետր օկուպացված տարածքում Ադրբեջանն արդեն ճանապարհներ ու խրամատներ է կառուցում, ինչ է անում Հայաստանի իշխանությունը։ Ազեն աչքով կարելի է տեսնել Ադրբեջանը ինչպես է մեր սուվերեն տարածքում ինժեներական աշխատանքներ իրականացնում, եւ դա է մտահոգիչ, որ այն ժամանակահատվածում, երբ Ադրբեջանը նման ֆորտիֆիկացիաներ է կառուցում մեր երկրի տարածքում, մենք դեռ սովորական խրամատների մասին ենք խոսում, ու այո, սրա մասին ընդդիմությունը պարտադիր պետք է խոսա։ Եվ որևէ նախսրտվածություն որևէ մեկի կողմից չպետք է լինի։ Սուրեն Պապիկյանն անցում կատարելով ձեռք բերված սպառազինությանը նշեց, 2022 թվականին Հայաստանի զինված ուժերը համալրվել է ԱԹՍ-ներով և հակատանկային ու հոպ միջոցներով, թրթուրավոր և անվավոր ինժեներական տեխնիկայով, ականազերծման լրակազմով և քողարկման ցանցերով։ Նախարարը Factor TV-ի հարցինի պատասխան անուղակի հաստատեց Հնդկաստանից զենքի գնման մասին տեղեկությունները։
չեմ կարող ասել, թե որտեղից ինչ են գնում, ժողովուրդ, դա գաղտնի է։ Ես խնդրում եմ, ներողություն, ներողություն։ Ժողովուրդ, ես հնդկական մամուլին չեմ անդրադառնալու, չեմ անդրադառնալու, ռուսական մամուլին չեմ անդրադառնալու, իրանական մամուլին։ Դավաճանը թշնամուն հնդկական զենքերի վաճարկի հետ գնման հետ կապված տեղեկություն է փոխանցել եւ հայ հանրությունը միայն ասում է։ Եթե ասում ա, եթե ասում ա ացուն, ուրեմն փոխանցել է։ Ավելին չեմ ասում։ Այնուհանդերձ այս ամենի ֆոնին մտահոգություններ կան, արդյոք Հայաստանը պատրաստ է հարկ եղած դեպքում դիմակայել ադրբեջանական ռազմական ագրեսիային։ Նիկոլ Փաշինյանը երեք հայտարարել էր ռազմական էսկալացիայի շատ մեծ հավանականության մասին, ինչն այսօր վերահաստատեց պաշտպանության նախարարը։ Զինված ուժերի դիմակայման խնդիրն է, ես հիմա մարամասնություններ այստեղ միջոցներ ունենք, պարոն Պապիկյան։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ Դիմելու եք մեր գործընկերներին։ Մենք պատրաստ ենք։ Անհրաժեշտության դեպքում դիմելու ենք նաև գործընկերներին, եթե դրա։ Ես ասում եմ անհրաժեշտության դեպքում, ժողովուրդ, եթե կարիք կրնի կդիմենք։ Հիմա եկեք չխոսենք չեղած բանի մասին։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղ Տիգրան Աբրահամյանի խոսքով հասկանալու համար այս իշխանությունն ի վիճակի է դիմակայել ադրբեջանական ագրեսիային, պետք է նայել, թե ԿՊ-ի օրոք ռազմական բախումներն ինչ ելքեր են ունեցել։ Ակնհայտորեն երևում է, որ այս իշխանությունը ունակ չէ որևէ լուրջ սպառնալիք հաղթահարելու, այստեղ միայն զինված ուժերի հարցը չէ, սա պետական կառավարման համակարգի եւ առհասարակ պետության արդյունավետության խնդիրն է, որովհետեւ լայնամասշտաբ ռազմական գործողությունները, որքան էլ որ դրա կենտրոնում լինում են զինված ուժերը, դրանք պետական համակարգի, այսինքն պետության էֆեկտիվության, այսպես ասեմ, բանն են, արտացոլումն է։ Ինչպես իշխանությունները հաջող են, եթե ասում են, որ 5-րդ շարասյունը խոչընդոտում է բարեփոխումներին, հետաքրքրվեցինք Տիգրան Աբրահամյանից։ Շարացում, եթե կա, դրանք գլխավորում են այս իշխանության ներկայացուցիչները, սա մեկ, երկրորդը պատկերացրեք մի իրավիճակ, երբ մի իշխանություն պետության ղեկին է 4.5 տարի, խոսում է 5-րդ շարասյան, խոսում է բարձրագույն զինվորականների մասին, որոնք իբրև թե պատերազմի ժամանակ դավաճանություն են արել, նույնիսկ այնտեղ մասնավորեցնում է, որ Շուշի հարցով կալանավորված բարձրաստիճան զինվորական կա, ակնհայտորեն ակնարկելով պաշտպանության բանակի նախին հրամանատար Միքայել Արզումանյանին, ով ի դեպ պատերազմի վերջին օրերին գլխավոր պաշտպանության բանակը։ Նշենք, որ չնայած իշխանությունների հայտարարություններին, դեռևս դատարանի վճռով որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել պետական դավաճանության հոդվածով։ Թեև ԱԱՑ-ն հայտարարում է դավաճանների ձերբակալությունների մասին, սակայն գործերի ընթացքը և ելքը հանրությունից գաղտնի է պահվում։